Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան այսօր անցկացրել է առաջին աշխատանքային խորհրդակցությունը, ինչ հանձնարարականներ է տվել մարզպետը, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Աշխատանքային տարին սկսվեց նաև մարզի գլխավոր կառույցում։ Տարվա առաջին աշխատանքային խորհրդակցությունը մարզպետը ողջունելով ներկաններին շնորհավորեց անցած տոների կապակցությամբ։ Հետո հակիրճ անցում կատարեց 2016-ն ամփոփելով։ Մարզպետանի աշխատակազմի շնորհակալություն հայտնեց 2016-ի գործառույթները լիարժեք իրականացնելու համար։ Համոզված եմ, որ նույն տեմպով աշխատել եմ նաև 2017 թվականին, արդեն իսկ հայտարարություններ են կարել, որ պետք է կարողանանք այդ բոլոր աշխատանքները 17-ի վերջին ավարտին հասցնենք և ինչ-որ նոր սկիզբ դնենք 2018-ի համար։ Շատ կարևոր է, որ մեր աշխատանքներին չխանգարի նաև 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրությունները։ Օրակարգային առաջին հարցն էլ սմարտասասենյակների ստեղծմանն էր վերաբերում։ Արթուր Նալբանդյանի կարգադրությամբ աշխատանքային խումբը ստեղծվել մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի ղեկավարությամբ։ Վերջինս տեղեկացրեց, որ նախնական քննարկումներ տարվել են և նման դասասենյակներ ունենալու համար նախապատրաստական աշխատանքներ իրականացվել են թվով 13 դպրոցներում։ Համապետական ընտրությունների կազմակերպման հետ կապված նախապատրաստական աշխատանքների իրականացումն էլ օրակարգային երկրորդ հարցն էր։ Դեկտեմբերի 15-ին տարածքային կառավարման նախարարն ուղղակի հասկացության ժամանակ տրված հանձնարարականները հիմնականում կատարվել են կապված մասնավորապես հանձնաժողովների աշխատանքների մասով։ Մենք այսօր ձեզ հետ վերջնական արդեն կպայմանավորվենք հանձնաժողովների տեղակայումները և հանձնաժողովները, որտեղ այսօր բանից արդեն հետախաղացողներին նախատեսված ԿՀ-ի կողմից ամավելու։ Ինչպես նաև մենք ստացել ենք ժամանակացույցը նախապատրաստման անցկացման հիմնական միջոցառումների ժամանակացույցը, որտեղ հստակ նշված են այն կետերը, որոնք հանձնարարում են մարզպետներին։ Մարզպետն անդրադառնալով համայնքների բյուջեների հաստատման գործընթացին նշեց, որ Հայաստանի Հանրապետության վարչապետից հանձնարարական է ստացվել լրջորեն վերահսկելու համայնքային բյուջեների եկամտային ու ծախսային մասերը համեմատության մեջ դնելով այլ համայնքների հետ։ Նա տեղեկացրեց նաև, որ կառավարությունը Վանաձորին 20 միլիոն և Ստեփանավանին 6 միլիոն դոլար կհատկացնի ենթակառուցվածքները զարգացնելու ու զարգացման ծրագրեր իրականացնելու համար։ Արթուր Նալբանդյանը հավելեց նաև, որ առաջիկայում ներդրումային ոլորտները նախանշելու նպատակով քննարկումներ կկազմակերպվեն։ 2017-25 թվականներին մարզի զարգացման ռազմավարական ծրագրերի կազման ընթացիկ աշխատանքների մասին էլ զեկուցեց մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի ուղղության բաժնի պետը։ Նա տեղեկացրեց, որ մարզի բոլոր համայնքները բացառությամբ Վանաձորի ներկայացրել են զարգացման 5-ամյա ծրագրեր, որոնք էլ ներկայացվել են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարություն։ Մարզպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն էլ ներկայացրեց 2016-ի եկամուտների հավաքագրման նախնական ցուցանիշները։ Նախնական վերլուծության արդյունքում նախորդ տարի խնդրահարույց են եղել հիմնականում հողի հարկի հավաքագրման ու գույքի վարձակալության ցուցանիշները։ Աշխատանքային խորհրդակցության ավարտին մարզպետ Նալբանդյանը մարզպետանի վարչությունների և բաժինների պետերին հանձնարարեց պատրաստվել աշխատանքային հաշվետվությունների ներկայացմանը ըստ ժամանակացույցերի։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, ԳՈՒՅԱՍ թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը Սուրբ Ծննդյան պատարագի ժամանակ խոսք է ուղղել Վանաձոր համայնքի ավականու անդամներին և նշել, որ պետք է նրանք համախմբվեն և նպաստեն Վանաձոր համայնքի զարգացման սուրբ գործին։ Սրբազանի այս հայտարարությունը ընդդիմադիր դաշտում քննարկման առարկա է դարձել։ Թողարկման այս հատվածում հեռարձակում ենք վերջինիս ուղերձը։ ԳՈՒՅԱՍ թեմի առաջնորդը Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Սուրբ Ծննդյան պատարագից հետո քաղաքական ուժերին կոչ է արել միաբանվել և նվիրվել քաղաքի կառուցման գործին։ Սա իբրև առաջնորդ, կարծում եմ ես իրավունք ունեմ այս բանի մաղթանք անելու։ Պատարագին ներկա լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը սրբազանին կոչ է արել չմիջամտել քաղաքական գործընթացներին և մնալ եկեղեցականի կոչմանը հավատարիմ։ Պատգամավորը սրբազանին մեղադրել է անաչառ և օբյեկտիվ չլինելու մեջ։ Պատգամավորի եղբայրը Վանաձորի ավականու անդամ Քրիստ Մարուկյանը սրբազանի ուղերձը որակել է միակողմանի։ Մեկը չէր սպասում, որ Սուրբ Ծննդյան պատարագը կվերածվի նման ուղերձների հղելու հարթակի կամ նման քննարկում դրանից կարող էր ծավալվել։ Միակողմանի ուղերձ էր և մինչև այդ որևէ այլ ուղղությամբ հայտարարություն մենք չենք տեսել։
Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը հակադարձել է Լուսավոր Հայաստանին և կոչ արել միավորվել ու լուծել քաղաքի խնդիրները։ Հակառակ որ խոստովանում է ասելով, որ ինքը առաքելական եկեղեցու զավակ է, հապա ուր է քո զավակ լինելու հանգամանքը, որտեղ ես ցուցադրում։ Դեռ ոչ մի ծառայություն չվերած, դեռ ոչ մի վաստակ չունեցող անձնավորություն, ինչպես կարող է վարկաբեկել 20 տարիների իմ վաստակը, իմ աշխատանքը, և որբիսի ինքը կարողանա հասարակության մեջ, վանաձորցիների մեջ տեղ գրավել։ Սա կարծում եմ, մեր ժողովուրդ իր գնահատականը կտա։ Հանուն իր չկայացած կուսակցության չի կարելի այսքան սրբություններ ոտնահարել։ Մեզ վայել չէ սիրելի Էդմոն, քեզ վայել չէ սիրելի Քրիստ Մարուկյան, քեզ վայել չէ սիրելի Լուսավոր Հայաստան կուսակցության հետևորդներ, սիրելի հանրապետական կուսակցության հետևորդներ, սիրելի օրինաց երկրի բարգավաճ կուսակցության հետևորդներ, բոլորի դեմ հորդորում, միայն մեկին չէ, երկուսին չէ, միավորվեք եւ մեր ժողովրդի հոգսերը հոգացեք, Աստված օրհնի ամենքիդ։ Սրբազանի կոչին համամիտ է Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, նա անդիմադիր գործընկերներին հորդորել է չպիտակավորել Սրբազանի խոսքը։ Որևէ կերպ չի կարելի Սրբազանի խոսքին այլ պիտակավորումներ տալ, մանավանդ որ Սրբազանը մեր մարզում ավելի շատ հայտնի է որպես ավելի ըմբոստ, ավելի ինչ որ բոցաշունչ հռետոր, որը ավելի շատ օբյեկտիվ իրականության մեջ քննադատել ու թիրախավորել է իշխանություններին, որպիսի ժողովրդի շահերի պաշտպանի իր առաքելությունը իրականացնի։ Մենք անմիաբանությամբ կորցրել ենք պատմական Հայաստանը, և այս Հայաստանը Աստծո օրհնությամբ, որ ունենք, մենք պարտավոր ենք միաբան լինել, և հանուն այս Հայաստանի, մեր Հայաստանի, մեր հայրենիքի ես չեմ զլանա և երբեք չեմ թերանա իմ պարտականությունների մեջ, հորդորելով մեր ժողովրդի բոլոր խավերին անխտիր, թե մարզային, թե քաղաքային, թե համայնքային, թե ավագանու անդամներին, բոլոր նրանք, ովքեր միմյանցից խռով են, ովքեր նեղացած են ինչ-ինչ քաղաքական, կուսակցական խաղերի արդյունքում, հորդորում եմ միաբանվել։ Վանաձոր քաղաքը մեր պետական ու քաղաքական գործիչներից ագնգալում է միասնաբար գործել հանուն Վանաձորի, հանուն Լոռվա մարզի ընդհանրապես և հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես կրգին հորդորում եմ այստեղից, որ իբրև հովիվ, իբրև առաջնորդ, իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի և թարգմանը իմ հավատացյալ ժողովրդի, միաբանվեք սիրելի ավագանու անդամներ և լուծեք մեր քաղաքի առջև դրված խնդիրները։ Ահա այս է եղել իմ հորդորը Սուրբ Ծննդյան տոնի արթիվ, նույնն եմ անում և այժմ, հորդորում եմ սիրով ու խաղաղությամբ, խնդրում եմ ձեզ, որ դուք միասնաբար մեր քաղաքի հոգսերը հոգաք և մեր քաղաքի կարիքներին բավարարեք։ 2016-ի հոկտեմբերի 10-ին գումարված նիստում Վանաձորի ավականին ձայների մեծամասնությամբ քաղաքապետ էր ընտրել հանրապետական Մամիկոն Ասլանյանին, որից հետո անդիմադիր խմբակցությունները բոյկոտում են Վանաձորի ավականու նիստերը, մինչև հիմա Վանաձորում գումարվել է ավականու միայն մեկ նիստ, առաջինը։ Սարգիս Գոքորյան, Արին Ավաքյան, Մոլորակ։ Այս պարզություն, համեստություն, ազգությունը սիրող ժողովուրդը մեր պետական այգուց պահանջում է մշտապես միավորված, մեկ բռունց, մեկ միտք, մեկ հոգի կառավարելու մեր քաղաքը։ Խրոխտանությունը վայել չէ մեզ ոչ մեկից։ Ես հորդորում եմ ավանդական բոլոր անդամներին, տարին նորից, ահա վասի տարին նորից, Jesus, sagt Todes,
հավասար ծառայությունը, ծառայություն, եվ ուրիշ ոչինչ պահանջում ժողովուրդը ձեզանից, մեզանից, ոչ մեկից։ Ծառայություն քանզի ձեզ վստահել է, ուրեմն այդ վստահությունը իրավունք չունի ոչ ոք վսխելու, սպառելու, մաշեցնելու։ Եվ այս տարի ուզում եմ, որ մեր քաղաքի քաղաքապետարանում քաղաքի ավագանին և վժրական քայլերով մեր քաղաքի կառուցման սուր գործին նվիրվի, թողնելով արտաքին ուժեր, որքեր փորձում են այս քաղաքի ներքին կյանքի միջավայրեր։ Սա իբրև անաշխատ կարծում եմ ես իրավունք ունեմ այս բարի մաղթանքը անելու, չշահարկելով ոչ մի սխալությամբ իմ խոսքերն ու մեկնաբանություններ չդնելու։ Ես սիրում եմ իմ քաղաքը, սիրում եմ իմ մարդը, սիրում եմ ես իմ Հայաստանը, սիրում եմ իմ հայ ժողովուրդը, Հայաստանում թե ուստի եւ հանուն այդ սիրով ես պատրաստ եմ ծնգիչ ժողովրդի աջ։ Այս կաման գաղափարախոսությունը կամ գաղափարը, որ կրում եմ դնելու մեկ կողմ, հրաժարվելու այս կամ այլ մեկի մասին գաղափարից, որը խանգարում է սիրելու, ինչ սիրելու է խանգարված։ Այլ թեմաններ. Քիմ գործարանի աշխատակիցները կրկին ցույցի են դուրս եկել, նրանք այս անգամ ոչ միայն աշխատավարձ, այլև աշխատանք են պահանջում, բանն այն է, որ նրանց աշխատանքային պայմանագիրը ավարտվել է և նոր պայմանագիր Քիմ գործարանը չի պատրաստվում կնքել։ Գոհար Մովսիսյանն է ներկայացնում մանրամասները։ Վանաձոր Քիմպրոմի նախկինու ներկայիս աշխատակիցներին վաղ առավոտյան գործարանի բակ էր բերել արդեն 6 ամսվա չվճարված աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Վերջին անգամ քիմիագործները ստացել են հոկտեմբեր ամսվա աշխատավարձը, այն էլ մաս-մաս։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներից բացի չի վճարվել նաև մարտ, ապրիլ, մայիս և հունիս ամիսների աշխատավարձը։ Թող մեր աշխատավարձը մեր աշխատանքի դիմաց իրենք վճարեն։ Մեզ չի հետաքրքրում, ով պատասխանատու է, թող նա էլ պատասխան տա, ուրիշ ոչ մի բան։ Սկա մարդը հավաքվել է, իրանց ընտանիքը ոնց պետք է պահեն, եթե 6 ամսվա աշխատավարձ չեն տվել։ Դրանք էտապո կրճատումներ ա գնացել, մեզ դեկտեմբերի 15-ին են տուն ուղարկել մեր աշխատավարձը, տուեք ասեք ձեզ բարի ճանապարհ, բայց չեն տալի, անորոշ էր, ժամկետել չեն ասում, որ այս ժամին այս օրը կտանք, ամսի այս քանիսին կտանք, անորոշ վիճը կա, անդերություն ա։ Վանաձոր Քիմպրոմի պարեկապահակային բաժնի աշխատակիցների թիվը վերջերս 55 էր, այժմ 3 գործարանի Քիմ Մանրաթելեր, ՋԵԿ և Քիմպրոմ աշխատակիցների ընդհանուր թիվը միասին կազմում է 40, որից 20-ը Քիմպրոմից են։ Վաղն արդեն լրանում է աշխատանքային պայմանագրի ժամկետը և գործարանը աշխատակիցներից և ոչ մեկի պայմանագիրը չի երկարաձգում։ Ըստ քիմիագործների ունեցած տեղեկությունների, վաղվանից գործարանի անվտանգությունը իրականացվելու է այլ կազմակերպության աշխատակիցների կողմից։ Իրանք մեր պահակներին մեր իմանալով հանում են և բերեն իրանք իրենց, մեր իմանալով, ես չգիտեմ ճիշտ։ Ոչ մեկին չենք թողալու գործարան։ Քիմպրոմի վարորդներն, դարպասներն, ասենք, շինությունները սաղ փակելու ենք, չենք թողալու ոչ մեկ մտնի, մինչև մեր փողերը չտան։ Մեր պահանջը մինչև չկատարեն փողերը չտան, չեն մտնելու ոչ մեկ ընդդեղ։ Պետական ծառայողներ պետք է այս մեր մնացած ժողովրդին փոխարինեն տեսուչներին։ Մի արդեն վաղը ամսի 10-ով պարզ կլինի։ Շատ բավական են մեծ քիմիական նյութեր կան, որ հսկողությունը պետք է փաստորեն։ Դենակ այս նոր եկողները ինձ ձևով կարան քաղաքի ապահովեն անվտանգությունից։ Մեզ հետ ունեցած հեռախոսազրույցի ընթացքում Վանաձոր Քիմպրոմ ՓԱԿ բաժնետիրական ընկերության սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասատրյանը հաստատեց շրջանառվող լուրը, պարզաբանելով, որ խոսքը միայն պահակություն իրականացնող աշխատակիցներին է վերաբերում։ Ամբողջ հաշարժույթը դա գրավի առարկա է և հիմնական գրավառուն ինքնակազմակերպելու գույքի պահպանության հետ հարցերը դա, այսինքն իրանց որոշելիքն է, էլի, ես որևիցե մեր գործություն կամ չգիտեմ առնչություն չունեմ դրա հետ։ Ուղղակի այդ աշխատակիցները հիմա որ աշխատում են, իրենց պայմանագրերը, վաղը լրանում է համաձայնագրերով ժամկետները և հնարավոր է մեկ այլ կազմակերպություն դա պահպանություն իրականացնի։
պահակային ծառայություն իրականացնելու համար, պահակ լինելու համար հատուկ մասնագիտական կամ ցիվիլ այլ բան պետք չի։ Իսկ ինչ վերաբերում է մասնագիտական, ասենք, նիկատների հետ կապված, դրանք պահպանություն դրանք մարդիկ չեն կրճատում, դրանք մնում են։ Պահակների մասին է խոսքը, որոնք իրականացնում են ընդամենը տարածքի պահպանություն, իսկ պահակ աշխատելու համար ես մասնագետ պարտադիր չի լինի։ Եվ այդ չոպասվածը հենց կոնկրետ մասնագիտացված կազմակերպություն է, որ պահակային ծառայություն է, պահպանություն է իրականացնում։ Քանի որ Վանաձոր Կիմպրոմ Փակ Բաժնետիրական Ընկերության Սնանկության Գործով Կառավարիչը Մայրաքաղաքում էր, կիմպրոմցիները ստիպված էին դարձյալ իրենց խնդրի մասին բարձրաձայնել։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի մոտ ուստի ցուցարարներն ուղևորվեցին դեպի մարզպետարան։ Արթուր Նալբանդյանն ընդունեց երեք աշխատակիցների, ծանոթացավ իրավիճակին ու պահանջներին։ Մարզի ղեկավարը խոստացավ առավել հանգամանորեն զբաղվել խնդրով։ Տեղեկացրեց նաև, որ մինչև հունվարի վերջ պաշտոնական այցով մարզ կժամանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Հորդորեց մինչ վարչապետի այցը կտրուկ քայլեր չձեռնարկել, խնդիրը կառավարության ղեկավարին ներկայացնելու համար նաև գրավոր դիմում նախապատրաստել։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լավագույն գործելակերպ մրցույթում Վանաձոր և Ալավերդի համայնքները ճանաչվել են լավագույնը։ Թողարկման այս հատվածում ռեպորտաժ այդ մասին Հերմինե Յավրյանից։ Եվրոպայի խորհրդի աջակցություն Հայաստանում տեղական ժողովրդավարության ամրապնդմանը ծրագրի շրջանակներում հայտարարված լավագույն գործելակերպի ծրագիր 2015 մրցույթում Լոռու մարզի Վանաձոր և Ալավերդի քաղաքներն ընդգրկվեցին լավագույն 5 քաղաքների շարքում։ Լավագույն գործելակերպի մրցույթն անցկացվում համագործակցություն, քաղաքացիական մասնակցություն և ավականու գործելակերպ անվանակարգերում։ Վանաձորը համագործակցության, իսկ Ալավերդին քաղաքացիական մասնակցության լավագույն փորձով ներկայացան ու արժանացան հանձնաժողովի բարձր գնահատականին։ Ճիշտն ասած, երբ որ մենք այդ գործընթացը սկսել ենք, չենք էլ սպասում, որ պետք է մրցանակաբաշխություն լինի, ինչ-որ մեկը պետք է գնահատական տա, բայց իհարկե այդ գործընթացը, այդ մրցանակը արդեն ինքստինքյան ավելի է քեզ ոգևորում, ավելի է պարտավորեցնում, ու շատ ուրախ ենք, որ մեր բռնածուղին, այսինքն ժողովրդական կառավարումը ճիշտ ուղի է, ու մենք հետևողական ենք լինելու, որպեսզի այդ ուղին շարունակենք։ Վանաձորը ներկայացրեց քաղաքապետարանի Save the Children International կազմակերպության և Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի Եռագողմ համագործակցության արդյունքում ստեղծված Նեցուկ կազմակերպության գործունեությունը։ Կազմակերպությունը ծրագրի ավարտից հետո դարձել է համայնքային ենթակայության հիմնարկ, հաշմանդամություն ունեցող անձիկ աշխատանքի անցնելուց առաջ մասնակցել են զբաղվածության կենտրոնի կազմակերպած վերապատրաստման դասընթացներին։ Ծրագիրը մասնակիորեն լուծել է նրանց զբաղվածության խնդիրը, նպաստել նրանց կենսամակարդակի բարձրացմանը, խթանել հաշմանդամություն ունեցող անձանց հասարակություն ինտեգրմանը, փոխել հասարակության վերաբերմունքը նրանց կատարած աշխատանքի նկատմամբ։ Վանաձորցիների կարծիքով Նեցուկի գործունեության արդյունքում զգալիորեն բարելավել է կոմունալ ոլորտում մատուցվող ծառայությունների որակը, փոխվել է քաղաքի արտաքին տեսքը, բարելավել է քաղաքի սանիտարական մաքրման և կանաչապատ տարածքների սպասարկման որակը, բարձրացել է նաև աշխատակիցների կյանքի որակը, որը պակաս կարևոր չէ։ Thank you.
Թիմի աշխատանքներում քաղաքացիների եւ հատկապես երիտասարդության ակտիվ ներգրավվածության համայնքային խնդիրների վերհանման դրանց համատեղ լուծման քաղաքականությունը Ալավերդի քաղաքի հաջողության գրավականն են ոչ առաջին տարին։ Համայնքի ղեկավարի խոսքով խնդիրների վերհանումն արտահայտվում է քաղաքացիների հետ ամսական մի քանի անգամ հանդիպումներով ինչպես իրենց բակերում, այնպես էլ ուսումնական հաստատություններում հարցումներով ու թիրախավորված ծրագրերի իրականացմամբ։ Քաղաքացին պետք է անմիջական մասնակցություն ունենա քաղաքի կառուցման, քաղաքի ղեկավարման մեջ։ Ու այդ ոճը մեզ թույլ է տալի չսխալվել կամ քիչ սխալվել մեր ապագան կերտելուց։ Այդ ոճով մենք շարունակելու ենք աշխատել բոլոր ցանկություններ, առաջարկներ մեր քաղաքացիների կողմից պետք է ընդգրկվի մեր ծրագրերի մեջ։ Իդեպ ասեմ, որ մոտ օրերս մենք արդեն ներկայացրել ենք մարզպետարան կառավարություն մեր 5-ամյա զարգացման ծրագիրը, ու այդ ծրագրի մեջ ընդգրկված են այն խնդիրները, որոնք որ բարձրացրել են մեր քաղաքացիները։ Բարեկարգ շենքեր, մաքուր քաղաք ու բնություն, անվտանգ միջավայր, պահպանված մշակութային արժեքներ եւ զբոսաշրջության զարգացում։ Սրանք են այն հեռանկարները, որոնց ձգտում է Ալավերդիում ձևավորված հանձնաժողովը։ Մրցույթում շահած 1 միլիոն դրամով նախատեսում են ձեռք բերել ԴՍԽ-ի, որով եւ կլուսաբանեն համայնքային խնդիրներն ու դրանց լուծման գործընթացը։ Իսկ առաջիկայի համար պլանավորում են մի քանի միջազգային կազմակերպությունների աջակցությամբ նախկին Պիոներտունը վերաձևակերպել հանրային կառավարման կենտրոնի, որտեղ կգործեն լրատվական ստուդիա, այլ խմբակներ եւ որտեղ կընդգրկվեն հաշմանդամություն ունեցող ու դժվար դաստիարակվող երեխաներ։ Վանաձորի շահած 1 միլիոն դրամն էլ կուղվի Նեցուկի գույքային հագեցվածության հարցի լուծմանը։ Այս միջով զարգացման ուղին Լոռու մարզի այս քաղաքներում շարունակվում է, նույն տեմպերով աշխատելու են նաև 2017-ին։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Արայն Ավաքյան, Մոլորակ, Վանաձոր, Ալավերդի։ Հիմա այս տարվա առաջին զորակոչի մասին, ովքեր եւ ինչ տրամադրությամբ մեկնեցին հայկական բանակ, պատմում է իմ գործընկերը։ համար ես պիտի ծարայեմ ես այդ տղա եմ հողը սուրտ է քո դերոշիտ ներքո այն պիտի պաշտպանեմ ու պարաբանեմ հայ եմ ես ու վստահ եմ ձեզ ծարայում հայ բանակում Սարգսային Հարությունյան բանակում հայկական կարևորը սիմբոլն է հայո Զորակոչիկների միակ ցանկությունը խաղաղությունն է, հանրապետությունը մեկնարկեց ձմեռային զորակոչը, Վանաձորի տարածքային զինվորական կոմիսարիատի բակը մարդաշատ էր, հայրենիքի սահմանները պահելու, հայրենիքի առջև իրենց պատկը կատարելուն մեկնեցին Լոռու մարզի Գուգարքի տարածաշրջանի զինակոչիկները, նախ մաղթանքներ ու խորհուրդներ ինչպես հարազատների, այնպես էլ մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Մասպետ Արթուն Ալբանդյանի կողմից էլ նորակոչիկներին հանձնվեցին առաջին անհրաժեշտության պարագաներ ու նաև գլխավոր մաղթանքը հնչեց ամփորձանք ծառայություն։ Գնում են որպեսի համալրեն իրենց եղբայրների եւ այն ընկերների շարքերը, ովքեր ապրիլյան քարոզիա պատերազմի ընթացքում ապացուցեցին, որ մեր հայրենիքի սահմանները չեն կարող խախտել։ Ապացուցեցին, որ մեր հայրենիքը ունի իրական տերեր։ Ես ուզում եմ, որպեսի մենք բոլորով խնդրենք Աստծուց, որպեսի մեր երկինքը, մեր պետության, մեր հայրենիքի երկինքը խաղաղ լինի։ Ցանկանում եմ, որպեսի դուք խաղաղ գնաք, խաղաղ վերադառնաք ձեր ծնողներին առանց շոր փորձանքի։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս կլինեք, ամեն րոպե իմացեք, որ ձեզ տանը, քաղաքում, ձեր երկրում սպասում են, ու դուք ամենապիտանի ու արժանավոր մարդիկ եք։ Արաքելյան Սամվելն առաջինն է բարձրանում զինակոչիկների ավտոբուս եկել է Ռուսաստանի Դաշնությունից, եկել է հատուկ հայրենիքի նկատմամբ իր պարտքը կատարելու համար։ Չնայած հուզմունքն անխուսափելի է, բայց հպարտությունն ավելի զորեղ է, խոստովանում է զինակոչիկը։ Մայիս տրամադրությամբ եմ մեկնում հայոց բանակ։ Շատ լավ։ Ինչ ես մաղթում։ Ամեն լավ բաները։ Տղաները խոստովանում են, հպարտ են, որ պատիվ ունեն պաշտպանը լինելու հայրենիքի, ու այսօր էլ, ինչպես իրենք են ասում, գլուխները բարձր մեկնում են հայոց բանակ։ Ուրախ ծառայություն, չմտածենք սաղլավել։ Ուրախ։ Տրամադրությունը բարձր է։ Շատ։ Շատ լավ տրամադրություն ունեմ, ասեմ, որ շատ բարձր տրամադրություն ունեմ, բոլորին մաղթում եմ բարեծառայություն, թող բոլոր զինվորներն ու նոր գնացող ապագա զինվորները, նորակոչիկները հասնեն իրենց
մամային, իրենց մորը։ Զենֆերի Դագևորքյանն էլ իր եղբորդ Թորանն է եկել բանակ ճանապարհելու, ասում է՝ միակ ցանկությունը խաղաղ երկնքի տակ ծառայելն է, ասում է՝ աղոթելու է ամեն օր, որ հայ զինվորին Աստծո աչքը պահապան լինի։ Մեր երկիրը խաղաղը լինի, ողջ ու առողջ հետ վերադարձան իր ազգները։ Ձեր ծնողները, ձեր հարազատները, ամբողջ ազգությունը ձեզ ասպասեմ, ձեզ խնդրեմ եմ, բախելոք, հանգիստ, խաղաղ պայմաններում ծառայեք, գակամեքդ դուրս հասնեք ձեր տներին։ Իմ տղաս իմ երրորդ զինակոչիկն է, միայն ցանկանում եմ խաղաղություն, առողջություն բոլորին։ Իհարկե պարտություն կա, որտեղ մեր երեխեքն են, ապրիլի քառորյա պատերազմը ցույց տվեց, ինչու են ընդունակես փոքր երեխեքը, մի ուրիշ ձևի ենք վերաբերվում մարդին, առաջ մի ուրիշ ձևի, միջև ապրիլի քառորյան փոխվեց ինչ-որ մի բան էլ էս երեխեքի հանդեպ, որտեղ կարելի ասել հերոսներ են։ Մեր մայր հայրենիքին իմ պարտքն եմ ես տալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու։ Այ այսպես Լորետի 45 երիտասարդ մեկնում է հայոց սահմանները պահպանելու, գլխավոր մաղթանքը բարի ծառայություն ու բարի վերադարձն է, եւ որ հայոց սահմաններում մշտապես լինի խաղաղություն։ Անահիտ Տարաբեկյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Պարտքն եմ ես տալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու։ Եվ վերջում, չնայած այն բանին, որ սուր շնչառական հիվանդությունները նահանջել են, ըստ մասնագետների պետք է շարունակ զգուշանալ։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Այս տարվա առաջին աշխատանքային օրը հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանը ամփոփեց տոնական օրերին գրանցված թունավորման և սուր շնչառական հիվանդությունների դեպքերը։ Ըստ կենտրոնից ստացված տվյալների 2017 թվականի սկզբից մինչ օրս գրանցվել է թունավորման 3, իսկ սուր շնչառական հիվանդությունների 73 դեպք։ Քաղաքացիները թունավորվել են շմոլ գազից, ամանների լվացման հեղուկից և ալկոհոլից։ Նույն ժամանակահատվածում գրանցվել է նաև աղիքային ինֆեկցիայի 22 դեպք։ Թունավորումներից 2-ի դեպքում տուժած տեղափոխվել են բժշկական կենտրոններ, որտեղ նրան ցուցաբերվել է համապատասխան բուժօգնություն, իսկ ալկոհոլային թունավորման հետևանքով տուժածը հայտնվել է կոմատոզ վիճակի մեջ, որից հետո մահացել է։ Քրոնիկ ալկոհոլիկ, ալկոհոլային թունավորում, երկուսի դեպքում լավ է վերջացել, բայց քրոնիկ թունավորված ալկոհոլային թունավորման դեպքը ծանր է եղել վիճակը, Ստեփանավանից տեղափոխել են Երևան և ամսի 8-ին մահացել է, 7-ին տեղափոխել են, ամսի 8-ին մահացել է, կոմայից դուրս չի եկել, շատ ծանր վիճակում տեղափոխվել է։ Կենտրոնի տնօրենի խոսքով սուր շնչառական հիվանդությունները նախորդ ամսվա համեմատությամբ նվազել են, պատճառը ըստ Հովանիսյանի ձմեռային արձակուրդներն էին, որի ընթացքում աշակերտները չեն շփվել միմյանց հետ։ Մարդիկ իրենց տներում բուժվել են, դուրս չեն եկել, չեն շփվել, երեխաներին ավելի լավ են ուշադիր են եղել ծնողները, հիվանդ վիճակում չեն տարել դպրոցման կապարտը, եւ բավականին այդ արձակուրդները օգնեցին, որ դեպքերը պակաս են։ Նախորդ տարիների տոնական օրերի համեմատությամբ 2017-ին մարզում գրանցված հիվանդությունները նկատելի նվազել են։ Նվազել է 17 թվականին, 16-ի, 15-ի համեմատությամբ նվազել են դեպքերը։ Հունվարինից սկսվել են նաև ուսումնական հաստատությունների և պետական բոլոր կառույցների աշխատանքները։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղի կողմից իրականացվում է մոնիթորինգ։ Բացի դա, կենտրոնի տնօրենը հորդորում է հիվանդ երեխաներին չտանել դպրոց, հիվանդանալու դեպքում անմիջապես դիմել բժշկի, ինքնաբուժությամբ չզբաղվել, ինչպես նաև պահպանել հազալու և փրշտալու վարվելակարգը։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղեկացնեմ, որ մոլորակ լրատվական ծառայությունը այսօրվանից աշխատում է իր բնականոն ժամանակացույցով, այնպես որ հետևեք լրատվությանը։ Մեր օգնությամբ կարճատև դադարից հետո սպասվող եղանակի մասին տեղեկություններ կներկայացնի Էռնա Անտոնյանը։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։
Բարև ձեզ, մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը։ Հունվարի 10-ին Շիրակում, Կոտայքում, Արագածոտնում, Արարատում եւ Արմավիրում սպասվում է թույլ ձյուն։ 11-ից 14-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիս-արևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վայրկյան արագության պոթի, ջերմաստիճանը 11-ին բացառությամբ արահետյան դաշտի կնվազի 3-ից 5 աստիճանով, այնուհետև ապաս չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրցերը մինչև 2 աստիճան տաքություն, կնկատվի անպամատություն, սակայն առանց տեղումների եղանակ կդիտվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 8 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Այստեղ հնարավոր են տեղումներ ձյանձ, նախարն, անձրևի տեսքով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Առավոտյան ժամերին կնկատվի մառախուղ ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Հունազորում արևային առանց տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում հունվարի 10-ին սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Լոռու մարզի Ուրասար Կաթնախփյուր ավտոճանապարհը միակողմանի բաց է։ Դժվարանցանելի են Նիգավան Ապարան ավտոճանապարհը, Տիգրանաշանի Վոլորաններում Վարդենյաց Լեռնանցքում Սոտ Քարվաճար, Վանաձոր Դիլիջան, Ստեփանավան Ալավերդի ավտոճանապարհներին տեղտեղ առկա է մերկասարույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից շփտացեք հաճախ, ցտեսություն։